Ողջույն սիրելի ռադիո ունկնդիրներ, Վեմ ռադիոյի եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է, տաղավարում Տեր Մարկոս Քահանա Մանգասարյանն է։ Սիրելիներս, մենք համատես ավետարանի սրտողության մեր ընթացքը հասցրել ենք 12 առաքյալների ընտրության պատմությանը, որ մեզ 3 համատեսներն էլ, Մատթեոսն էլ, Մարկոսն էլ, Ղուկասն էլ ներկայացնում են։ Անշուշտ, բայց ամեն մեկը իր հետաքրքրական շեշտադրումները և հավելումները կատարելով։ Այս պահին մենք ընթերցենք Մարկոս ավետարանչի ներկայացրածը և զրույցի ընթացքում կանդրադառնանք նաև, թե ինչ են հավելում այս տեղեկություններին Մատթեոսը և Ղուկասը։ 12-ի ընտրությունը կարդում ենք Մարկոսի ավետարանի 3-րդ գլխի 13-րդ համարից սկսած։ Հիսուս լեռը բարձրացավ և իր մոտ կանչեց նրանց, որոնց ինքը կամեցավ, և նրանք գնացին նրա մոտ։ Նա նշանակեց 12-ին, որ իր շուրջը լինեն, և նրանց քարոզելու ուղարկի, ու նրանք իշխանություն ունենան ցավեր բուժելու և դևեր հանելու։ Եվ Սիմոնի անունը Պետրոս դրեց, և Զեբեդեոսի որդու Հակոբոսի ու նրա եղբոր Հովհաննեսի անունները դրեց Բաներեգես, որ նշանակում է որոտման որդիներ։ Նաև Անդրեասին և Փիլիպոսին և Բարտուղիմեոսին և Մաքսավոր Մատթեոսին և Թովմասին և Ալփեոսի որդի Հակոբոսին և Թադեոսին և Սիմոն Կանանացուն և Հուդա Իսկարիովտացուն, որը և նրան մատնեց։ Նրանք տուն վերադարձան, և ժողովուրդը նորից եկավ նրանց հետ, այնպես, որ նրանք հաց ուտելու անգամ ժամանակ չունեցան։ Եվ երբ Հիսուսի յուրայինները լսեցին, եկան նրան բռնելու, որովհետև կարծում էին, թե խելքը կորցրել է։ Ահա այսպես է մեզ ներկայացնում Մարկոս ավետարանիչը 12 առաքյալների ընտրությունը, որի նույն հատվածը եթե Ղուկասի ավետարանում փորձենք կարդալ, ապա շատ նուրբ և հետաքրքիր մի տարբերություն պիտի տեսնենք։ Ղուկաս ավետարանիչը նույն այս հատվածը իր մոտ զետեղել է 6-րդ գլխում, և այնտեղ շատ կարևոր մի տարբերություն կա, ասում է. «Եվ այդ օրերին Հիսուս լեռ բարձրացավ աղոթելու և ամբողջ գիշերն անցկացրեց Աստծուն աղոթելով»։ Ուրեմն սրանից հետո է, որ երբ որ լույսը բացվում է, կանչում է իր աշակերտներին և նրանցից ընտրում է 12-ին։ Մարկոս ավետարանիչը անշուշտ դեմ չի սրան, և ինքն էլ գրեթե նույնն է ասում, բայց Ղուկաս ավետարանիչը առավել շեշտված է ներկայացնում այն հանգամանքը, որ Հիսուս իր երկրավոր առաքելության կարևոր այս հանգրվանից առաջ առանձնացավ աղոթելու համար։ Այս մասին Մատթեոսն էլ չի խոսում։ Միայն Ղուկասն է շեշտում, որ մի ամբողջ գիշեր Տեր Հիսուս անցկացրեց աղոթքով, և երբ լույսը բացվեց, նոր կանչեց իր աշակերտներին ու նրանցից էլ 12-ին ընտրեց։ Այս մասին էլ Մատթեոսը և Մարկոսը չեն խոսում։ Ըստ էության Մատթեոս և Մարկոս ավետարանիչներն ասում են, որ Հիսուս ընտրեց 12-ին, կանչեց նրանց և նշանակեց 12-ին, բայց Ղուկասը շատ հետաքրքիր կերպով ցույց է տալիս, որ մի ամբողջ գիշեր աղոթելուց հետո կանչում է աշակերտներին, և այդ կանչվածների միջից էլ 12-ին հատուկ կերպով է ընտրում։ Անշուշտ, առաքյալները նույն առաքյալներն են։ Անվանումները եթե կարդալու լինենք, ասում է, որ Սիմոնին, որին Պետրոս կոչեց, Անդրեասին նրա եղբորը, Հակոբոսին, Հովհաննեսին, Փիլիպոսին, Բարտուղիմեոսին, Մատթեոսին, Թովմասին, Ալփեոսի որդի Հակոբոսին, Սիմոնին, նախանձահույզ կոչված Սիմոնին, Հակոբի որդի Հուդային և Իսկարիովտացի Հուդային, որը և մատնիչ եղավ։ Իրականում և Մատթեոս, և Մարկոս, և Ղուկաս ավետարանիչները իրենք առաքյալների անունները որոշ դեպքում մի փոքր տարբեր են տալիս, բայց բնականաբար, եթե 3 ավետարանիչների ներկայացրած ցանկերը կողք կողքի դնելու լինենք, ապա կտեսնենք, որ հստակ նույն 12 առաքյալների մասին են խոսում 3-ն էլ։ Հետաքրքիր է, անշուշտ մենք համատես ավետարանների վրա ենք կենտրոնացած, բայց ասենք պարզապես, որ Հովհաննեսի ավետարանում այս ցանկը չկա, որովհետև Հովհաննես ավետարանիչը հարկ չի համարել հավելյալ եղածը արդեն իսկ հայտնի ցանկը մեկ անգամ ևս հրապարակելու, բայց Հովհաննեսի ավետարանում էլ, եթե ուշադիր կարդանք, բոլոր այս առաքյալներին
բացառությամբ նրանցից 3-ի, որոնց մեջ էր մտնում նաև Մատթեոսը, բացառությամբ 3 առաքյալների մնացած բոլորին կարող ենք հանդիպել, բայց այն, որ 12 առաքյալներ էին, Հովհաննես ավետարանիչը եւս 6-7 անգամ իր ավետարանում ինքը խոսում է այս մասին, որ 12 առաքյալներ կային։ Այս 12 առաքյալների ցանկին մենք հանդիպում ենք նաև Գործք առաքելոցում, անշուշտ այնտեղ արդեն Հուդա Իսկարիովտացին չկա։ Եթե հերթականությանն էլ նայենք, մի փոքր տարբերություն կա 3 ավետարանիչների ներկայացրած հերթականության միջև, բայց սրանք լուրջ տարբերություններ չեն։ Բայց հետաքրքրական է նաև, որ քառյակների, եթե բաժանելու լինենք, 3 քառյակ է դառնում, ճիշտ է։ Ուրեմն Մատթեոսն էլ, Մարկոսն էլ, Ղուկասն էլ 4-4 այդ քառյակները ճիշտ հերթականությամբ են պահում։ Ոմանք փորձեցին սա բացատրել այն բանով, որ քառյակների բաժանվեցին, որովհետև ըստ հերթականության էին թվարկվում անունները, այսինքն թե ով էր սկզբից ավելի աշակերտել Տեր Հիսուս Քրիստոսին եւ ով հետո, ոմանք փորձեցին նաեւ ներկայացնել, որ միգուցե հասարակության մեջ ունեցած իրենց դիրքից ելնելով է, որ այդ հերթականությամբ քառյակների այդ հերթականությամբ են ներկայացված, բայց ամեն դեպքում մեզ համար պարզ է մեկ բան, որ իրենց հերթականությունը շատ լուրջ ինչ-որ ասելիք չպիտի ունենար, պարզապես 12 առաքյալների ընտրեց Տեր Հիսուս Քրիստոս, որովհետև ինչպես միջնադարյան մեր հայրերն էլ իրենց մեկնություններում ասում են, ինքն էլ իր մշակութային կոնտեքստից ելնելով գիտեր, որ 12-ը սուրբ թիվ էր եւ նաեւ Իսրայելի 12 ցեղերի ավանդությունը կար, իրենց պատմությունը այս մասին իրենց տեղեկացնում էր եւ ինքն էլ նախընտրեց 12 թիվը, որ նաեւ կատարյալ թիվ էր օգնականների առումով, այսինքն եթե դու ունես 12 օգնական կամ խորհրդական կամ մարդիկ, ովքեր որ քեզ նվիրված են նույն առաքելության լծված անձինք են, 12-ը կատարյալ թիվն է, ոչ ավել եւ ոչ պակաս։ Ուրեմն սա էլ 12 թվի հետ կապված, բայց մեզ համար շատ կարևոր է հատկապես ուշադրություն դարձնել Ղուկաս ավետարանչի ներկայացրածին, մինչև դեռ առաքյալներին անցնելը եւ այնտեղ բավական հետաքրքիր իրարամերժ կերպարների հանդիպելը տեսնելը, ասենք որ շատ կարևոր է Ղուկաս ավետարանչի մեզ փոխանցվող դասը, որովհետև Ղուկասը ցույց է տալիս, որ Տեր Հիսուս Քրիստոս երկրավոր իր առաքելության ամենակարևոր անելիքներից մեկից առաջ հստակ կերպով առանձնանում է եւ մեկ ամբողջ գիշեր ինքը աղոթում է Տիրոջից հայցելով իմաստություն, զորություն, որովհետև շատ կարևոր հանգրվանի էր ինքը իր երկրավոր առաքելության մեջ։ Այսպես էլ մենք մեր կյանքում շատ անգամ ունենք կարևոր որոշումներ կայացնելու, երբեմն պարտադրված, երբեմն պարզապես պիտի որոշումները կայացնենք։ Մենք էլ Ղուկաս ավետարանչի դասին հետևելով պարտավոր ենք նախ եւ առաջ աղոթել, մի պահ առանձնանալ, եւ այս առանձնանալը հատկապես շեշտում եմ, նախորդ հաղորդումների ընթացքում էլ սրա մասին խոսել եմ, բայց այսօր եւս մեկ անգամ եւս շեշտում եմ, պետք է երբեմն առանձնանալ, մենակ մնալ ինքներս մեր եւ Աստուծո առաջ եւ փորձել հասկանալ, թե ինչ է կատարվում մեր ներսում, հատկապես վճռական շատ կարևոր որոշումներ կայացնելուց առաջ պետք է մի փոքր միայնակ մնալ։ Մենք շատ անգամ սովորություն ունենք լսել խորհուրդներ տարբեր մարդկանցից, մեր ընկերներից, տարբեր հոգևորականներից, քրիստոնյաներից, ոչ քրիստոնյաներից, լավ մարդկանցից, փորձառու կերպարներից, վատ չէ, կարելի է լսել այդ խորհուրդները։ Կարելի է հաշվի առնել բոլոր տեսակետները եւ դրանք համադրելով որոշում կայացնել, բայց ինչ եմ անում ես սովորաբար, երբ որ կարևոր ինչ-որ որոշման առաջ եմ։ Ես նախ լսում եմ բոլոր նրանց կարծիքները, ովքեր որ իսկապես ինձ համար կշիռ ունեն եւ ովքեր որ փորձառությամբ ինձանից ավելի հարուստ են եւ կարող են օգտակար խորհուրդ տալ։ Սա առաջինն է։ Երկրորդ, եթե հնարավորություն կա, փորձում եմ հակառակ կարծիք ունեցողներին էլ լսել, նրանք ովքեր որ օրինակ իմ ուզածը չէին հաստատի եւ այնպես ինչպես որ ես էի որոշել վարվել այս կամ այն իրավիճակում, իրենք ինձ հետ համաձայն չէին լինի։ Ուրեմն հակառակ կարծիքներն էլ եմ լսում եւ ի վերջո այդ բոլոր տարբերակները, խորհուրդները, կարծիքները լսելուց հետո ես փորձում եմ լրիվ մնալ մենակ աղոթքի մեջ ինքս ինձ հետ եւ ինքս իմ Տիրոջ առաջ։ Եվ այստեղ է որ մենք կարողանում ենք իրականում լսել մեր ներքին ձայնը եւ այն թե ինչ է ուզում Աստված մեզ ցույց տալ, որովհետեւ շատ անգամ մենք բազում կողմերից եկող խորհուրդներից, խրատներից
ոչ թե օգտվում եւ շահում ենք, այսպես ասեմ, այլ շատ անգամ մենք դրանից տուժում ենք, առավել խճճվում ենք։ Մանավանդ որ մարդիկ շատ հեշտ են խորհուրդ տալիս։ Մանավանդ որ այսօր խրատ տվողները, խորհուրդ տվողները, կարծիք հայտնողները շատ են։ Սրանց պակասը չենք զգում։ Իսկ ես կարծում եմ, որ խորհուրդ տալը ամենից բարդ, ամենից դժվար առաքելությունն է, որ դրված է շատ քիչ անձանց վրա։ Թեկուզ մեկը հենց հոգևորականների վրա դրված է, չէ, խորհրդատու լինել, հոգևոր առումով, խրատատու լինել նաև, բայց շատ դժվար է որևէ հարցի շուրջ խորհուրդ կամ խրատ տալ, մանավանդ որ գիտես քո տված խորհուրդը կամ խրատը շատ լուրջ կերպով է ընդունվելու այն մարդու կողմից, ով որ քեզանից խնդրել է, ով որ քեզանից հայցել է այդ խրատը։ Ինչևէ, Տեր Հիսուս Քրիստոսի օրինակը մեզ համար դաս պիտի լինի, որ կարևոր որոշում կայացնելուց առաջ շատ լավ, բոլորին կլսենք, բոլորին կտեսնենք, բայց ի վերջո կմնանք մենակ ինքներս մեր եւ մեր Տիրոջ առջեւ։ Ես ասում եմ ինքներս մեր եւ մեր Տիրոջ առջեւ, որովհետեւ հոգեբանության տեսություններից մեկն էլ այն է, որ անձը երկատվածություն ունի, չէ՞։ Մենք էլ մեր մեջ ունենք մի մաս, որի հետ երբեմն շփվում ենք, որի հետ երբեմն առերեսվում ենք, հակառակվում ենք, բախվում ենք։ Ես դրա անունը խղճի ձայն կդնեի, հա, մեր մյուս կողմը, որը որ էլի է, Աստուծո կողմից մեզ շնորհված ֆենոմեն է, այսպես կարող ենք ասել։ Երբեմն շատ խորհուրդներ լսելով, կարծիքների հետևելով, փորձում ենք ինքներս մեզանից հեռանալ, փախուստի միջոցով կայացնել այն որոշումները, որոնք իրականում չպիտի կայացնենք։ Ինչևէ, Տեր Հիսուս Քրիստոսի օրինակը մեզ համար դաս է ու վճռական որոշումներից առաջ պետք է առանձնանալ, աղոթք անել եւ տեսնել Տիրոջ ուղղորդումը։ Հիմա դառնալով դեպի առաքյալները, ուրեմն Մատթեոս ավետարանիչը ասենք նաեւ, որ առաքյալների անունները թվարկելուց բացի այն, որ ինքն էլ հստակ ասում է, թե ովքեր էին այս առաքյալները եւ նույն անուններն է տալիս մի փոքր տարբերություններով, ինքը նաեւ հավելում է առաքելությունը հենց եւ այն անելիքը, որ առաքյալները իրենց վրա պիտի վերցնեին, հստակ կերպով ձևակերպում է եւ բավական մեծ պարտավորությունները, որ տալիս է այս առաքյալներին։ Հենց սկզբից ավետարանիչն ասում է եւ նա իր մոտ կանչելով իր 12 աշակերտներին, եւ այստեղ տեսնում ենք, որ նախապես կարծես թե Մատթեոս ավետարանիչը այնպես է ներկայացնում, որ այդ 12-ը արդեն իսկ ձևավորված էին։ Մարկոսը եւ Ղուկասը հստակ ցույց են տալիս, որ ինքը տվյալ պահին է ձևավորում այդ խումբը, բայց Մատթեոսը խոսում է առաքելության մասին 12 աշակերտների եւ այնպես է խոսում, որ կարծես թե այս խումբը արդեն իսկ ձևավորված էր ու ներկայացնում է ոչ թե խմբի ձևավորման պահը, այլ նրանց տրվող առաքելությունը եւ ձեռքի հետ նաեւ ասում է նրանց անունները։ Ասում է նրանց իշխանություն տվեց պիղծ դևերի վրա հանելու դրանք եւ բժշկելու ամեն ցավ եւ ամեն հիվանդություն։ Եվ 12 առաքյալների անունները սրանք էին։ Ու հետո թվարկում է հերթով 12 առաքյալների անունները եւ վերջում ասում է, որ նորից շարունակելով առաքելության մասին խոսել, նրանց 12-ին Հիսուս ուղարկեց, պատվիրեց նրանց ու ասաց. Հեթանոսների շրջաններով չգնաք եւ սամարացիների որևէ քաղաքը չմտնեք, այլ ավելի շուտ գնացեք Իսրայելի տան կորած ոչխարների մոտ։ Եվ երբ գնաք, քարոզեցեք եւ ասացեք. երկնքի արքայությունը մոտեցել է։ Հիվանդներին բժշկեցեք, բորոտներին մաքրեցեք, դևերին հանեցեք, ձրի առակ ձրի էլ տվեք։ Մի ունեցեք ոչ ոսկի, ոչ արծաթ եւ ոչ էլ պղինձ դրամ ձեր գոտիների մեջ։ Ոչ պարկ ճանապարհի համար, ոչ երկու զգեստ, ոչ կոշիկներ եւ ոչ էլ ցուպ, որովհետեւ մշակն արժանի է իր կերակրին։ Որ քաղաքը կամ գյուղը մտնեք, հարցրեք, թե ով է այնտեղ արժանավորը եւ այնտեղ մնացեք, մինչեւ որ այդտեղից դուրս ելնեք։ Եվ երբ այն տունը մտնեք, ողջույն տվեք նրան ու ասացեք ողջույն այս տանը։ Եթե տունն արժանի է, ձեր ողջույնը նրա վրա թող իջնի, իսկ եթե արժանի չէ ձեր ողջույնը, ձեզ թող վերադառնա։ Եվ եթե մի քաղաք չընդունի ձեզ եւ չլսի ձեր խոսքերը, այդ քաղաքից դուրս գնալիս ձեր ոտքերից փոշին թոթափեցեք, ճշմարիտ եմ ասում ձեզ, Սոդոմացիների եւ Գոմորացիների երկրի համար ավելի հեշտ պիտի լինի դատաստանի օրը, քան այդ քաղաքի համար։ Ուրեմն տեսնում ենք, որ Մատթեոս ավետարանիչը այս հատվածին 12 առաքյալների ընտրությանը անմիջապես կցում է նաև առաքյալների բուն առաքելության մասին կանոններ կամ իրենց անելիքն է, հա, հստակ կերպով ներկայացնում։ Ինչը որ Մարկոս եւ Ղուկաս ավետարանիչների մոտ եւս կա, բայց Մարկոս ավետարանիչը իր 6-րդ գլխում է այս առաքելության
կետերի մասին խոսում, Ղուկաս ավետարանիչն էլ 9-րդ գլխում, այսինքն ամեն մեկն էլ այս հատվածները ունեն, բայց Մատթեոսը երկուսը միասին է ներկայացնում։ Մենք հետո խոսելու ենք այս առաքելության կետերի մասին, բայց մինչ այդ դառնալով վերստին 12 առաքյալներին, այստեղ պարզապես շատ հետաքրքիր մի քանի հանգամանք կա, որ անընդհատ մեր ուշադրության ներքո պիտի լինեն։ Առաջին հերթին շատ հետաքրքրող եւ զարմացնող եղել միշտ հետեւյալ հանգամանքն է, որ այս 12 առաքյալներից եւ ոչ մեկը լուրջ ինչ-որ գիտական աստիճան ունեցող, կրթված, ուսյալ մեկը չէր։ Սրանցից թերևս բուն այս 12-ից ամենից գրագետը երևի թե Մատթեոս ավետարանիչ առաքյալն էր, որովհետև Մատթեոսը մի աշխատանքի էր, մաքսավորության էր, չէ, կոչված, իր առաքելությունը հարկային դաշտի աշխատող լինելն էր եւ ինքը պիտի գրել կարդալ իմանար, որպեսզի իմանար թե ումից ինչ հարկ է գանձել եւ իր մոտ նշումներ աներ, պարտամուր հակները գրանցեր եւ այլն եւ այլն։ Այսինքն ինքը գրագետ էր, գրել կարդալ թերևս գիտեր, բայց մնացածի մասին Պետրոսը կլիներ սա, Հովանեսը կլիներ, թե մեկ ուրիշը կլիներ, մենք հստակ չգիտենք, որ իրենք ինչ որ լուրջ ուսում ստացած լինեին։ Բոլորն էլ պարզ է, որ ձկնորսներ էին մեծամասամբ, անշուշտ մեջները հյուսներն էլ կային, ատաղձագործներ էլ կային, բայց մեծամասամբ Գալիլեայի շրջանի ձկնորսներն էին սրանք, որոնք որ շատ պարզ մարդիկ էին ու չեմ ամաչի ասել եւ նույնիսկ այստեղ ոչ սնապարծության, այլ իսկապես տեղին բարձենալու առիթ է ասելու հետեւյալը, որ սրանք անուսում մարդիկ էին, որոնք ամբողջ աշխարհը կարողացան փոխել, ամբողջ աշխարհը կարողացան շուռ տալ, մեծ հեղափոխություն անել, այն դեպքում, երբ որ բացարձակ լուրջ ուսում չունեին, սրանցից եւ ոչ մեկը, բայց պարզը դառնում մեկ բան, որ Տերը առաջնահերթ չնայեց իրենց ուսման մակարդակին, իրենց գիտուն լինելու չափին, որովհետեւ եթե ուզենար խելացի, ուսյալ, գիտուն մարդկանց գտնել, անշուշտ կարող էր։ Փարիսեցիների եւ օրենսգետների մեջ այդպիսիները շատ էին։ Օրենսգետների մեջ հատկապես, որովհետեւ բուն օրենսգետներն էին, որ Մովսիսական օրենքի եւ դրանից բխող բոլոր տարատեսակ արգելող եւ հաստատող, թույլ տվող եւ արգելող օրենքները գիտեին, գրում էին, կարդում էին, իրենք էին, որ օրենքի գիրքը կարողանում էին մեկնաբանել եւ նաեւ ուսուցանել այդ օրենքները։ Եթե ուզենար ուսյալ մարդ գտնել իրեն աշակերտ դարձնելու կամ առաքյալ դարձնելու համար, Տեր Հիսուս Քրիստոս կգնար տաճարից կամ օրենսգետներից կամ փարիսեցիներից մեկն ու մեկին կընտրել, բայց այդ մարդիկ տեղ չունեն Տեր Հիսուս Քրիստոսի առաքյալների շարքում։ Այստեղ կան պարզ մարդիկ, ովքեր իրենց ամբողջ սրտով հավատացին Հիսուսին եւ ովքեր պատրաստ եղան կոչվել առաքելության եւ իրենց կյանքով փաստեցին, որովհետեւ սրանց մեծ մասը նահատակություն ընդունեց։ Միայն թերևս Հովանես ավետարանիչն է, որ չնահատակվեց, բայց Հովանես ավետարանիչն էլ իր կյանքի իր անցած ճանապարհի ընթացքում այնքան մեծ փորձությունների ու հենց դաժան հալածանքների ենթարկվեց, որ այս էլ նահատակության պես մի բան էր այս մարդու ամբողջ կյանքը, բայց մնացածը բոլորն էլ անխտիր բոլոր առաքյալներն էլ նահատակությամբ են ավարտել իրենց կյանքը։ Ուրեմն սրանք պարզ մարդիկ էին։ Եվ այսօր էլ երբ որ դառնում ենք, տեսնում ենք, որ ուսում ունենալը կամ կրթվածության աստիճանը, որքան էլ որ հետաքրքրական է, բացարձակ կապ չունեն հավատքի աստիճանի հետ։ Այսինքն մարդս կարող է անուսում մեկը լինել, բայց հավատք ունենալ։ Անշուշտ լինում է, որ երկուսն համատեղ են լինում, հա, մարդը համ գրագետ է, համ ուսում ունի, համ ինտելեկտուալ առումով շատ զարգացած մեկն է եւ նաեւ հավատքով։ Սա ուրիշ հարց է, այսպես էլ լինում են, բայց ըստ էության մեկը մյուսով չի պայմանավորվում։ Օրինակ, եթե դու գրագետ չլինես, դու ուսում չունենաս, դու գիտնական չես կարող լինել։ Դու որքան էլ ուզում ես լավ մարդ եղիր, դու աստղաֆիզիկոս չես դառնա, եթե դու տարրական գիտելիքներ չունես այդ ճշմարիտ գիտությունների հետ կապված, բայց հավատքի հարցը ուրիշ է։ Հավատքը անմիջապես մարդու սրտի հետ գործ ունի։ Ուրեմն այս առաքյալներն էլ սրանցից ոչ ոք մեծ գիտություն չուներ, բայց սրանք այն մարդիկ էին, ովքեր ամբողջ սրտով հետևեցին Տեր Հիսուս Քրիստոսին, նվիրվեցին նրա բերած լույս հավատքին եւ կարողացան ամբողջ աշխարհը փոխել եւ մինչեւ այսօր էլ փոխում են իրենց հավատարմությամբ։ Երկրորդ շատ հետաքրքիր հանգամանքը, որ կարելի է տեսնել այս առաքյալների մեջ, այստեղ հավաքվել էին մարդիկ, ովքեր իրար հետ կապ չունեին ի սկզբանե։ Անշուշտ, հա, Պետրոսը, Հովանեսը, Հակոբոսը, սրանք ձկնորսներ էին, Անդրեասն էլ։ Բայց Մատթեոսը ձկնորս չէր, մաքսավոր էր, որ բացարձակապես կապ չունեին իրար հետ, թերևս շփում էլ չեն ունեցել նախորդիվ, բայց Մատթեոսի կողքին էլ մենք ունենք Սիմոն նախանձահույզ ասվածը,
որը շատ հետաքրքիր կերպար է, որին ընդհանրապես անկարելի է պատկերացնել։ Ղուկասն է հիշում, որ Սիմոնը նախանձահույզ է, ասում է, եւ Սիմոնին նախանձահույզ կոչվածին։ Նախանձահույզ կամ մեկ այլ բառով զելոտ կամ զիլոտ, եւ ընդհանրապես անկարելի է պատկերացնել, որ այս Սիմոնը կարող էր 12 առաքյալների խմբի մեջ լինել եւ 12 առաքյալների խմբի մեջ լինելով էլ Մատթեոս Մաքսավորի կողքին լինել ու իրենք հաշտ համերաշ միասին քարոզեին ապրեին։ Ինչու՞? Շատ բարձ պատճառով։ Այս նախանձահույզ կոչված Սիմոնը, Զիլոտ կոչվածը, սա մի կուսակցության էր պատկանում, ժողովրդական մի կուսակցության, որոնք որ ծայրաստիճան հայրենասեր էին, այսպես ասենք։ Եթե ավելի բացասական հատկորոշիչներ չօգտագործենք, պարզապես ասենք ծայրահեղության գնացող հայրենասեր էին, պատրիոտիզմի ծայրահեղ դրսևորումներով, որոնք որ պատրաստ էին մեռնելու իրենց հայրենիքի համար, որոնք որ պատրաստ էին իրենց ընտանիքը տանել մահվան բերան, միայն թե իրենց հայրենիքը պահպանվեր, միայն թե որևէ մեկը հրյա ազգության դեմ որևէ բան չաներ, չնեղացնեին իրենց, չվիրավորեին, իրենց չկեղեքեին եւ այլն եւ այլն։ Մատթեոսը նախորդիվ էլ ասել ենք, պարզապես հիշեցնենք, որ Մատթեոս ավետարանիչը հավաքում էր հարկը, մաքսավորներից մեկն էր, եւ այդ հավաքված հարկն էլ գնում էր ոչ թե հրյաներին, հրյական հասարակությանը, հրյա ժողովրդին, այլ հավաքված մաքսը ամբողջությամբ գնում էր Հռոմի գանձարան։ Իսկ հրյայի համար իր գումարը, իր ազգային ունեցվածքը գնար մեկ ուրիշ երկրի, հեթանոս երկրի գանձարան մտներ, սա անշուշտ շատ մեծ ազգային ցավ էր, որի դեմ պայքարում էին, բայց հիմա հասկանալի է, որ ոչ թե ստրկության, այլ իրենք անազոտության մեջ էին, այսպես ասենք, պարտվել էին, հիմա Հռոմի կայսրության պրովինցիաներից մեկն էին դարձել եւ Հռոմի իշխանության ներքո էին եւ պարզը որ հարկատու էին։ Շատ ուրախ չէին սրա համար, բայց ինչ որ կերպով համակերպվել էին, որ պիտի Հռոմին հարկ տան, բայց որ հրյա մեկը այդ հարկը հավաքեր եւ ուղարկեր Հռոմ, սա իրենց համար սրբապղծություն էր։ Եվ Մաքսավորին, եթե տեսներ Սիմոն անունով այս նախանձահույզը, ընդհանրապես որևէ նախանձահույզ հրյա Մաքսավորի տեսնելու դեպքում ինքը բոլոր իրավունքներն ուներ, այսպես ասած, այդ Մաքսավորին սպանելու, բառի ուղիղ իմաստով, առանց չափազանցության, որովհետև ինքը հստակ կարող էր բացատրել եւ հիմնավորել, որ այս մարդու գործունեությունը իմ ազգին, իմ ժողովրդի բարօրությանը, իմ ընտրյալ լինելու հանգամանքին դեմ է կանգնում եւ սրանով ես անարգված եմ զգում ինձ, իմ ժողովրդի պատիվն անարգվում է, որ այս մարդը իմ փողերը հավաքում եւ տալիս է ուրիշի գանձարանին, հետեւաբար սա ազգիս դեմ է եւ սրան ես սպանում եմ ու կարող էին անել։ Մենք գործկառակելոցում Հուդա Գալիլեացի անունով մեկի մասին հիշատակություն ունենք, որ այսպիսի խռովություններ էր բարձրացնում ու երբեմն սրանց մեջ նաև հայտնվում էին մարդիկ, ովքեր որ հայտարարում էին, թե իրենք մեսիան են։ Ուրեմն այսքան շատ տարված էին ազգային գաղափարներով եւ ազգայնամոլությունը ըստ էության սա հայրենասիրություն չէր։ Բայց Տեր Հիսուս Քրիստոսի առաքյալների մեջ 12 առաքյալների մեջ փաստորեն Մատթեոս Մաքսավոր եւ Սիմոն նախանձահույզը տեղ ունեն։ Եվ այս երկուսը ոչ միայն իրար չեն հակառակվում, չեն թշնամանում, այլ նաև միասին քարոզում են, որովհետև հետո տեսնելու ենք, որ ավետարանը մեզ խոսում է այն մասին, որ երկու Տեր Հիսուս Քրիստոս ուղարկում է իրենց։ Եվ այստեղից էլ նաև առաքյալ բառի բացատրությունը, որ շատ կարճ կուզենայի ասել, ուղարկված առաքել բառի անցյալ կատարյալ տարբերակն է, առաքված, ուղարկված մարդիկ էին սրանք։ Նայեցեք, Տեր Հիսուս Քրիստոս ուներ արդեն իսկ համախոհներ, իր գաղափարախոսության, իր վարդապետության, իր բերած ուսմունքի շուրջ հավաքված մարդիկ կային եւ սրանց թիվը թերևս մինչեւ 200-ներ հասնում։ Բայց նրանցից ընդամենը 12-ին Հիսուս ընտրեց եւ ուղարկեց, իբրև առաքյալ ընտրեց։ Սրանք այն մարդիկ էին, ովքեր որ կատարելապես պիտի նվիրվեին իրենց վարդապետի բերած ուսմունքի տարածման, քարոզչության գործին եւ ովքեր որ ի պաշտոնե ներկայացնում էին հենց Տեր Հիսուս Քրիստոսին եւ իր բերած վարդապետությունը։ Ուրեմն այս է պատճառը, որ առանձնացվում են 12-ը։ Մնացածը կարող էին քարոզել, կարող էին օգտակար լինել։ Հիմա մենք գիտենք նաեւ որ 72 աշակերտներ էլ կային։ Բացի այս 12 առաքյալներից, որոնցից էր օրինակի համար հենց մեկը Մարկոս ավետարանիչը եւ կամ Ղուկաս ավետարանիչը, որովհետեւ ավետարանիչներից երկուսն են միայն առաքյալների շարքում՝ Մատթեոսն ու Հովհաննեսը։ Ուրեմն մնացածը աշակերտում էին, իսկ այս 12-ը առաքյալ էին, առավել մեծ պատասխանատվություն եւ հանձնառության զգացում ունեին, ի պաշտոնե, այսպես ասենք։ Իրենք առաքված մարդիկ էին, ովքեր որ
կատարելապես նվիրված էին իրենց տիրոջ բերած ուսմունքի քարոզչության գործին։ Ըստ էության 12 առաքյալների ընտրության իրենց մասին կարելի է այսքանով սահմանափակել մեր այսօրվա զրույցը, սիրելիներ, անշուշտ դեռ առիթ կունենանք մանրամասն կարդալ եւ մեկնաբանել իրենց առաքելության կետերը, այնինչ որ մենք Մատթեոս ավետարանիչի կողմից ներկայացված լինելով այսօր խոսեցինք, կարդացինք պարզապես, բայց հետագա հաղորդումներում առավել մանրամասն կներկայացնենք, թե ինչ առաքելություններ դրվեցին Տեր Հիսուս Քրիստոսի կողմից այս առաքյալների ուսերին։ Այս պահին անդրադառնանք մեր ռադիո ունկնդիրների հղած հարցերին։ Առաջին հարցը. ընթերցեցիք, որ ուզում էին ձեռք դնել Հիսուսի վրա, մտածելով, որ շատ լավ հատված էր, որ ես մոռացա դրա մասին խոսել։ Մարկոս ավետարանիչն է այս մասին խոսում, Մարկոսի մոտ է միայն պահպանվել, մյուսները չունեն։ Մատթեոսը շատ վախենում է այս մասին չի էլ խոսում, ուղղացնել, հա։ Հետևյալ հատվածի մասին է խոսքը։ Եվ երբ Հիսուսի յուրայինները լսեցին, եկան նրան բռնելու, որովհետև կարծում էին, թե խելքը կորցրել է։ Հիմա մեր եկեղեցու հայրերը ինչ են ասում այս մասին։ Արդյոք մկրտությունից հետո Քրիստոսի վարքը փոխվել էր, տարօրինակ էր դարձել, որ մարդիկ, ովքեր նրան մինչ այդ ճանաչում էին, փոփոխություն էին զգում նրա մեջ, կամ միգուցե Քրիստոսը արտահայտվեց Հիսուսի մեջ մկրտությունից հետո, երբ հայրը վկայեց եւ Սուրբ Հոգին աղավնակերպ իջավ նրա վրա։ Ուրեմն Քրիստոսը արտահայտվեց Հիսուսի մեջ, այս հարցադրումը արդեն իսկ ճիշտ չէ, որովհետեւ Քրիստոսը, եթե հիմա ձեր իսկ հարցի լեզվով պատասխանելու լինեմ, Քրիստոսը արտահայտվել է Հիսուսի մեջ հենց մարդեղացման պահից սկսած իսկ։ Մենք գիտենք անշուշտ կար ժամանակ, երբ որ որդին դեռ չէր մարդեղացել, բայց մարդեղացումից հետո Քրիստոս եւ Հիսուսը աստվածային եւ մարդկային, մենք սրանց ոչ տարանջատում ենք եւ ոչ էլ շփոթում ենք միմյանց հետ։ Պարզապես ասեմ հետևյալը, պետք չէ շատ սարուձոր ընկնել այս հատվածի հետ կապված, որովհետև Մարկոս ավետարանիչը ինքը դրա բացատրությունը տալիս է, ասում է նրանք տուն վերադարձան եւ ժողովուրդը նորից եկավ նրանց հետ այնպես, որ նրանք հաց ուտելու անգամ ժամանակ չունեցան։ Ուրեմն պատկերացրեք մի պահ Տեր Հիսուս Քրիստոսին, որ ամբողջ գիշերը լեռան վրա աղոթել է։ Լեռների միջալոց ասեմ, որ երանիների լեռն էր։ Երանիների լեռան վրա էր ինքը աղոթում։ Հիսուսի յուրայիններ ասված է, այստեղ թերևս նաև իր զարմիկներն էին, բացի իր զարմիկներից միգուցե նաև Սուրբ Աստվածամայրն էր։ Ուրեմն տեսնում են, որ իրենց եղբայրը, իրենց զավակը, իրենց մտերիմ մեկը, հա, Տեր Հիսուս Քրիստոս, ամբողջ օրը քարոզում է, հիվանդներին բժշկում է, տարբեր հրաշքներ է գործում։ Բոլոր մարդկանց հետ անխտիր ժամանակ է գտնում խոսելու, բոլորին մխիթարելու։ Գնում է ամբողջ գիշերով աղոթքի է կանգնում, 12-ին ընտրում է։ Այդքանից հետո գալիս են տուն եւ նորից մարդկային ամբողջը, այսպես ասած, գալիս է խռնվում է իրեն շուրջ եւ նույնիսկ հաց ուտելու ժամանակ չեն ունում։ Ուրեմն շատ բնական է, շատ մարդկային է, որ Հիսուսի յուրայինները ամենամտերիմ անձինք կարծեին, որ մի բան այն չէ, որովհետեւ եթե իրենք չգիտեին առաքելությունը, թե ինչի համար է Հիսուս այդ ամենը անում, պարզ է որ կմտածեին, որ խենթացել է։ Միայն Մարկոս ավետարանիչն է ասում, որ կարծեցին, թե խելքը կորցրել է եւ եկան, որ իրեն տանեն։ Պարզապես Մարկոս ավետարանիչը առավել անկեղծ է գտնվում եւ այսպես է ներկայացնում այն իրավիճակը, որի մեջ հայտնվել էր Հիսուս։ Երբեմն, երբ որ մենք հոգեվորական կլինի, թե աշխարհիկ մեկը կլինի, ով որ իր վրա առաքելություն ունի վերցրած քրիստոնեությունը տարածելու, քարոզելու եւ այլն, երբեմն այդ քարոզչության ընթացքում, այդ առաքելության իրագործման ընթացքում այնքան է տարվում քո բուն անելիքով, որ այո, եւ ոչ հաց ուտելու ժամանակ է լինում, եւ ոչ նույնիսկ տանը տրամադրելու ժամանակ է լինում, եւ բնականաբար մեզ համար շատ անգամ մտահոգվում են, ասում են, որ բայց եկեք մի կտոր հաց կերեք գոնե կամ հանգստանալ է պետք չի ես նույն գրաֆիկով անդադար քարոզել, գնալ, խոսել, գալ այստեղ դասախոսության, այնտեղ ռադիոյում եթերով, այնտեղ հեռուստատեսությամբ եթեր, այսինքն տարբեր դեպքերում հենց մեր վրա այդ օրինակը մենք տեսնում ենք ու շատ անգամ մեր հարազատների համար նույնիսկ տարօրինակ է, որ ոնց կարելի է մարդը այսքան տարբեր տեղերում գնա, քարոզի, խոսի, անի եւ այլ ու հանգստանալու մասին չմտածի էլ։ Անշուշտ ես չեմ ասում, թե մենք կարող ենք համատվել կամ այն իրավիճակի մեջ, որ գտնվում ենք, երբևէ կարող ենք համատել Տեր Հիսուս Քրիստոսի հետ տեղի ունեցածի այդ նույն իրավիճակի հետ, չեն կարող համատել, իհարկե, այդ մեծամտությունը չունենք, բայց շատ հեռավոր մի արտացոլանքի պես մենք էլ նմանվում ենք երբեմն ու եթե մեր հարազատները երբեմն չեն հասկանում, բա պարզ չի, որ Տեր Հիսուս Քրիստոսին էլ չէին հասկանալու եւ շատ անգամ կարծելու էին, թե Հիսուսի հետ մի բան այն չէ, որովհետեւ իրենք առաքելությունը չգիտեին։ Այլ հարց թե ինչու չգիտեին, որովհետեւ երբեմն պետք չէր, որ իմանային։ Ինչևէ, այսքանով
Սահմանափակենք մեր այսօրվա հաղորդումը եւ Տիրոջ սերն ու շնորհները ամենքիդ հետ լինեն։ Վեմ ռադիոկայանի եթերում հոգևոր զրույցներ ավետարանի շուրջ հաղորդաշարներ։ Այն ձեզ ներկայացրեց Մարկոս Քահանա Մանգասարյանը։